Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան Տապանն է։ Նոյան Տապանի քննարկում հաղորդաշարի շրջանակներում այսօր տաղավարում հյուրընկալել ենք Պաշտպան հայրենյաց ազգային մշակութային հիմնադրամի նախագահ, Ղարաբաղ կոմիտեի հիմնադիր անդամ, Արցախյան շարժման հիմնադիրներից պատմաբան Արևմտյան Հայաստանի գիտակ Գագիկ Սաֆարյանին։ Բարև ձեզ, պարոն Սաֆարյան, շնորհակալ եմ Նոյան Տապանի հրավերն ընդունելու համար։ Պարոն Սաֆարյան, մինչ հիմնադրամի գործունեությանը անցնելը, քանի որ դուք Արցախյան շարժման հիմնադիրներից եք, Ղարաբաղ կոմիտեի հիմնադիր անդամ, փորձենք խոսել այդ շարժումներից եւ որից հետո նոր անցնենք հիմնադրամի հիմնական գործունեությանը։ Արցախյան շարժում, ինչ էր ձեզ համար Արցախյան շարժումը, ինչ տվեց Ղարաբաղ կոմիտեն եւ ընդհանրապես այդ շարժումներին, երբ որ դուք միացաք, ստեղծեցիք եւ փորձեցիք պայքարել, ինչ ակնկալիքներ ունեիք, ինչպիսի պետություն եք դուք երազում ունենալ։ Նախ շատ շնորհակալություն հրավերքի համար, ոչ միայն իմ կողմից, այլև հիմնադրամի բոլոր անդամների կողմից, մեր հարյուրավոր մեծամտություն չլինի ասել հազարավոր համակիրների եւ համախոհների կողմից, որովհետեւ այն միջոցառումների շարքը եւ այն ծրագրերը, որ մենք ունենք, ուզում ենք դարձնել մեր ժողովրդի եւ մեր հանրության սեփականությունը չեզոք, օբյեկտիվ, ճիշտ մեկնաբանելու ճանապարհով։ Եվ ինչու ենք մենք ընտրել այս ճանապարհը, որովհետև ես համոզված եմ, որ մեր խոսքը եւ մեր գործունեության նպատակները հասնելու են ուրեմն ճիշտ ինչպես մեր բազմահազար հեռուստադիտողներին, այնպես էլ մեր քաղաքացիներին։ Գալով Արցախյան շարժմանը եւ Արցախյան շարժման հիմնադրմանը պիտի ասեմ հետեւյալը. Արցախյան շարժումը հիմնադրվել է, այսպես ասեմ, դեռևս 1920-ական թվականներին։ Այնպես որ մենք Արցախյան շարժման շարունակողներն ենք, այո, որովհետեւ երբ որ 1921 թվականի հուլիսի 5-ի Կովկասյան բյուրոյի ապօրինի որոշմամբ, որ ընդամենը եղել է մի գաղափարական կուսակցական մարմին եւ նա իրավասու չէր լուծելու տարածքային խնդիրներ, վարչական խնդիրներ, այն էլ բնիկ հայկական տարածքները օտարելու քոչվոր ցեղերին եւ այդ օրվանից սկսվեց Արցախյան շարժումը։ Երբ Կովկասյան բյուրոյի ապօրինի որոշմամբ, բռնի որոշմամբ Արցախը բռնակցվեց Ադրբեջանին։ Եվ երբ որ 23 թվականին ստեղծվեց Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը, նույնիսկ այն ժամանակվա մարզի ղեկավարները, սկսած Հակոբ Կամարից մինչև 60-ական թվականները միշտ փորձել են պայքարել Արցախի Հայաստանին վերադարձնելու համար։ Այլ բան է, որ դա շատ հաճախ նաև ավարտվել է անհաջողությամբ։ Քանի որ Արցախը նույնանում է մտավոր առումով մտովի նաև Նախիջևանի ինքնավար հանրապետության հետ, ուզում եմ նաև երկու բառ ասել, որ Կարսի եւ Մոսկվայի պայմանագրերով երբ Նախիջևանը հանձնվեց Ադրբեջանին, որովհետեւ դա չի կարելի համարել Ադրբեջանի տարածքային մաս, հենց այդ նույն պայմանագրերով գրված է, որ Նախիջևանը հանձնվում է Ադրբեջանին որպես խնամատարության ներքո որպես տարածք։ Եվ նույնը կատարվեց նաև Նախիջևանի հանդեպ, որովհետև Նախիջևանի բնակչության 33-36%-ը բնիկ հայեր էին։ Եվ այնտեղ առաջին ինքնավար հանրապետության առաջին քարտուղարները Կենտկոմի հայեր էին ազգությամբ։ Եվ քանի որ դա կատարվեց վրացիների եւ Ադրբեջանի բոլշևիկների, այսպես կոչված ազնիվ բոլշևիկների ուրեմն քողարկված գործունեության արդյունքում նրանք վարձահատուց եղան վրացիներին եւ մի քանի օր անց 1921 թվականի հուլիսի 6-ի եւ 7-ի Կովկասյան բյուրոյի Վրաստանի կոնկուրսի Կենտկոմի բյուրոյի որոշմամբ Ախալքալաքը եւ Ծալկայի շրջանները որպես նվեր հանձնվեցին Վրաստանին։ Եվ այդ բանը մինչև այսօր շարունակում է, մենք վերջերս տեսանք Արցախյան պատերազմի գոյամարտի ժամանակ Վրաստանի եւ նրա ղեկավարության վերաբերմունքը կարելի է ասել պրոթուրքական եւ պրոադրբեջանական ակնհայտ չեզոքությունը, պրոթուրքական եւ պրոադրբեջանական։
1960-ական թվականներին Բագրատ Հոլոբաբյանի ղեկավարությամբ Արցախյան շարժումը թևակողեց նոր փուլ եւ ստորագրվեց 13 Արցախի 13 անվանի մտավորականների տնտեսական ոլորտի ղեկավարների կողմից մի նամակ ուղղված ԽՄԳԿ կենտկոմին եւ ավելի քան 400,000 ստորագրություն հավաքվեց եւ դա մնաց թղթի վրա 1985 թվականին Երջանկահիշատակ Իգոր Մուրադյանի ղեկավարությամբ մենք սկսեցինք այս շարժումը եւ դա սկսեցինք Միջին Ասիայից եւ դա սկսեցինք Ռուսաստանից եւ դա սկսեցինք Արցախից եւ դա սկսեցինք Բաքվից եւ դա սկսեցինք Գանջայից եւ Երևանից եւ ընդամենը 2 տարվա ընթացքում հավաքեցինք ավելի քան 400,000 ստորագրություն Բոլոր գիտեք 1987 թվականի հոկտեմբերից մինչև փետրվար 3 պատվիրակություն գործողվեց Մոսկվա որպեսզի այդ հարցը այսպես կոչված վերակառուցման եւ հրապարակայնության քողի ներքո բարձրացնեն ԽՄԿԿ կենտկոմի եւ խորհրդային ղեկավարության արչեւ, որից հետո 1920 թվականի փետրվարի 20-ին Թատերական հրապարակում ներկայումս Ազատության հրապարակում հրավիրվեց առաջին միտինգ։ Առաջին միտինգի հասկանման գաղափարը պահվում էր շատ գաղտնի 1988 թվականի փետրվարի 20-ին եւ առաջին միտինգի անցկացման գաղափարը պահվում էր շատ գաղտնի այդ գործողությունները այնքան էր գաղտնի պահվում որ նույնիսկ երբ որ ես մի թռուցիկ եմ տպագրել իմ ընկերոջ գրամեքենայով այնպես եղավ որ 19-ի գիշերը մի քանի հազար միանգամից պատճենահանեցինք եւ տարածեցինք Փետրվարի 20-ի միտինգը Երևանում բացել եմ ես Այնուհետև մեզ հրավիրեցին կենտկոմ փետրվարի 22-ին ստեղծեց շարժման կազմկոմիտե, իսկ արդեն փետրվարի 27-ի միտինգի ավարտից հետո ստեղծվեց Ղարաբաղ կոմիտեն, առաջին Ղարաբաղ կոմիտեն, որը միշտ եղել է մեկ Ղարաբաղ կոմիտե։ Հետագայում մայիսի 31-ին, երբ որ Իգրից, ինձնից եւ Մանվել Սարգսյանից հետո առանձնանում է Ղարաբաղ կոմիտեն, նա երբեք չի եղել Ղարաբաղ կոմիտե։ Եղել է կոչվել է Ղարաբաղյան շարժման Հայաստանի կոմիտե։ Ղարաբաղյան շարժման հիմնադիրը ասացի Իգոր Մուրադյանն է, այնպես որ այսօրվա քաղաքական դաշտում, հատկապես ընդդիմադիր դաշտում, մարդկանց ներկայացնում են որպես Ղարաբաղ կոմիտեի հիմնադիր կամ շարժման այդպիսի բան չկա։ Ղարաբաղյան կոմիտեի ընդգծված լիդերը եւ շարժման առաջնորդը եղել է Իգոր Մուրադյանը։ Գալով նույնիսկ շատ-շատերին, այդ թվում կարող եմ ասել Վազգեն Մանուկյանին ես եմ 1988 թվականի մարտի 19-ին կինոյի տանը կայացած Ղարաբաղյան շարժման ներկայացուցիչները հավաքում Իգորի առաջարկով մտցրել են Ղարաբաղ կոմիտեի կազմում իրեն եւ Երջանկահիշատակ Համբարձում Գալստյանին։ Ցավոք սրտի 88 թվականի փետրվարյան հուժկու շարժման ալիքի միտինգի, որ հավաքվել են գրեթե 800,000, 900,000 մարդ, ոչ միայն Թատերական հրապարակում, այլ գիտեք միծերը հասնում էր մինչև Ամիրյան փողոց 1-ը, մինչև Պլանի գլուխ 1-ը, մինչև Բաղրամյան փողոցի սկիզբը, ցավոք սրտի դրանից անմիջապես հետո Ադրբեջանի ղեկավարությունը օգտվելով դրանից կազմակերպեց Սումգայիթի ջարդը։ Մենք իհարկե չնայած քաղաքում հայտարարված էր պարետային ժամ, բայց մենք ամեն ինչ արեցինք, որպեսզի մեր հզոր ձայնը բարձրացնենք։ Եվ անմիջապես մարտի 8-ից 10-ը կազմակերպեցինք Սքո երթեր դեպի Ծիծեռ հուշահամալիր եւ մեր բողոքի ձայնը բարձրացրեցինք։ Առավել եւս որ այդ ամեն ինչը արվել է խորհրդային ղեկավարության թողտվության, անթաքույց ցինիկ պահվածքի, նաեւ Ադրբեջանի ղեկավարության Եվ մենք փորձեցինք այդ կերպ փորձեցինք մեր ձայնը բարձրացնել Ադրբեջանում ապրող անկախ Ղարաբաղից ավելի քան 500,000 հայերի անվտանգության հարցի վերաբերյալ 1988 թվականի ապրիլի 24-ին մենք Ծիծեռնակաբերդի հուշահամալիրում տեղադրեցինք Սումգայիթի զոհերի հիշատակին նվիրված խաչքարը, որը առայժմ միակ խաչքարն է Սումգայիթի ցեղասպանության զոհերին նվիրված։ Այդ գործը անմիջապես կազմակերպել եմ ես եւ այդ գործի նախանձախնդիրը եղել է մեր շարժման ակտիվիստներից Սմբատ Հակոբյանը, գումարը ես վճարել եմ իրեն, ինքը
այդ կոմբինատում գեղարվեստական իրերի պատրաստման կոմբինատում խաշքարը պատրաստել է եւ ապրիլի 24-ին տեղադրել ենք Ծիծեռնակաբերդի ու Շահմալիրի տարածքում եւ ես ունեցել եմ ելույթը, նույնիսկ ավելին ասեմ, երբ որ ես խնդրել եմ մեր մտավորականներին, որ գան ելույթ ունենան, շատերը հրաժարվել են։ Հրաժարվել են, մի մասը պատճառաբանում էր, որ իրանք բանավոր խոսքից թույլ են, մի մասը պատճառաբանում են, որ հիվանդ են եւ այլ։ Այսպես սկսվեց շարժումը, բայց իրականում կարելի է ասել եղել են կրավորական մտավորականներ, ինչպես որ այսօր վխտում են եւ իրենց ձայնը չեն բարձրացնում մեր ժողովրդի ցավոտ հարցերի վերաբերյալ, չեն ասում իրենց հուժկու խոսքը։ Իհարկե մենք ունենք նաեւ այսպիսի մտավորականներ, բայց մտավորականներ, որոնք տասնամյակներ շարունակ ծրարի մեջ օգտվել են իշխանության կերակրատաշտից եւ լափամաններից, կներեք իմ արտահայտության համար, եւ իրենց բարոյական, մասնագիտական խիղճը ստորադասել են օրվա իշխանությունների քաղաքական կամքին։ Որից հետո գիտեք, արդեն սկսվեց Արցախյան շարժումը, Արցախյան հուժկու ազատագրական պայքարը 91-94 թվականներին, քանի որ հարգելի Մարի, այսօր մենք խոսալու ենք ազգային մշակութային հիմնախնդիրների մասին, ես պարզապես պիտի ասեմ, եւ Արցախյան առաջին պատերազմի 91-94 թվականի եւ ապրիլյան քարոզիա պատերազմի եւ 2010 ներկայիս 20 թվականի սեպտեմբեր-նոյեմբեր պատերազմի հիմնական կրողները, հիմնական ծանրություն կրողները եղել են 18-20 տարեկան, 22-24 տարեկան մեր զինվորները, մեր երիտասարդները, մեր երեխաները։ Ես նույնիսկ առիթից օգտվելով պիտի ասեմ, որ ես ինքս լինելով արցախցի, իմ եղբոր Անդրանիկ որդին, իմ 6 քույրերի արուզավակները, 5 արուզավակները եղել են այս վերջին պատերազմի առաջին գծում, եղել են մարտական դիրքերում, եղել են օգնություն հասնողների շարքերում, այնպես որ թող գեներալ գնդապետները երբեք բարձրագոս չխոսան, այնպես որ թող եկել է վերջը, ինչպես ասում են, որ պրոֆիտերների, պատերազմը չարաշահողների, որոնք պիտի Ալիևին եւ նրա կնոջը Կասպից ծովի հատակի ծաղի ջուր խմացնեին, որոնք պիտի Բաքու թեյ խմեին եւ այս առասպելը հոդս ցնդեց։ Եվ ես չեմ պատկերացնում, որ նույնիսկ ընդամենը մի փաստ ասեմ, 20 տարվա մեջ հայոց բանակին հատկացվել է ավելի քան 13-ից 14 միլիարդ դրամ, եւ դրա 30% առնվազն ատկատների ճանապարհով գնացել է տարբեր մարդկանց, այդ թվում գեներալ գնդապետների։ Վերջացնում եմ ես, եւ որոնք դա արել են ոչ միայն զինվորականների, այլ դասալիկների միջոցով, այնպես որ մեր թափված արյան համար այսօր պատասխանատու են բոլորը։ Սա պարզապես չեմ ուզում շարունակեմ, այս մասին կարծում եմ հետագայում մենք առիթ կունենանք դեռևս խոսալու։ Միջ հիմնադրամին անցնելը ես երկու հարց ունեմ։ Այն ժամանակ, երբ որ սկսվեց Արցախյան շարժումը, Ղարաբաղ կոմիտեն կարգախոսը Ղարաբաղը մերն է։ Այդ կարգախոսով էինք առաջնորդվում, ճիշտ է։ Եվ դուք որից հետո արդեն Արցախը Հայաստան է։ Այսինքն ունենք կարգախոսներ, բայց իրականում չունենք այդ կարգախոսները իրականություն դարձնող ոչ մի մեխանիզմ, եւ այն ժամանակ, երբ որ սկսվեց Ղարաբաղը մերն է, այդ կարգախոսը բոլորն էլ հավատում էին, որ իրոք Ղարաբաղը մերն է լինելու, բայց ինչ արեցինք մեր էլ պահելու համար։ Շատ տեղին եւ շատ ուրեմն ժամանակին հարց։ Երբ որ սկսվեց Արցախյան շարժումը, այո, մենք մեր արժեվ դրել ենք ընդամենը մեկ նպատակ՝ միացում, որպես պատմական անարդարության ջնջել, պատմական ճշմարտության հաղթանակ։ Եվ ընդամենը 4 ամիս անց այլ ուժերի կողմից կատարվեց Ղարաբաղյան շարժման մեջ հեղաշրջում եւ առաջ քաշվեց իշխանափոխության խնդիր, առաջ քաշվեց այլ քաղաքական պահանջներ, որը որ դեռևս այսօր պատմաբաններ եւ քաղաքագետների կողմից ունեն լուրջ մեկնաբանման եւ լուրջ բացահայտման խնդիրներ։ Գալով նրան, որ Ղարաբաղը մերն է, այո, Ղարաբաղը մերն էր միայն մեկ պայմանով, որ Ղարաբաղը պետք է միանար Հայաստանին։ Ավելին ասեմ, 1989 թվականի դեկտեմբերի 1-ին կայացավ հայկական ԽՍՀ-ի գերագույն խորհրդի եւ Արցախի ազգային խորհրդի համատեղ նիստը, որտեղ որոշվեց, որ
լղիմը մտնում է Հայաստանի կազմի մեջ։ Գիտեք, որ Սումգայիթից հետո իրադարձությունները ինչպես գնացին եւ ահա այստեղ էր, որ մենք իզորու չեղանք ոչ թե խոսքերով, այլ կոնկրետ գործերով պաշտպանել մեր հայրենակիցներին։ Այդ նույնը կրկնվեց նաեւ 1991 թվականին, երբ որ հռչակվեց Արցախի անկախությունը, խորհրդային կայսրությունը դեռևս գոյատևում էր, խորհրդային իշխանությունը դեռևս գոյատևում էր եւ այդ տխրահարչակ եւ Գեկաչեպեի եւ Կալցո օպերացիայի տարիներին գիտենք մեր ժողովրդի հանդեպ ինչ կատարվեց։ Գյուղերը դատարկվեցին, այո, Գետաշենը Խալարի շրջանի ամբողջ հայ բնակչությունը դատարկվեց։ Իպատի մեր ժողովրդի եւ իպատի մեր երիտասարդության 1991 թվականի աշնանը վերջնականապես հասկացանք խորհրդային կայսրության փլուզման զուգահեռ վերջնականապես հասկացանք, որ մեր հաղթանակը գտնվում է մեր ձեռքերում եւ մենք ենք մեր ճակատագրի դերը եւ ճակատագրի տերը։ Ես սկսվեց Արցախյան ազատագրական պայքարը մինչեւ 1994 թվականի մայիսյան զինադադարը եւ պիտի ասեմ, որ մենք այդ քննությունը բռնեցինք շատ փայլուն կերպով։ Պատմության մեջ մի քանի 100 տարի անց մենք կարողացանք մեր տարածքները, մեր պատմական օրանը ազատագրել թուրք-ադրբեջանական իշխանությունից։ Գալով ներկա ժամանակներին պիտի ասեմ, որ 2016 թվականին արդեն ապրիլյան քարորյան ամեն ինչ հանեց ջրի երես։ Ամեն ինչ հանեց ջրի երես եւ բանակի մարտունակության առումով, եւ մեր թերությունների առումով, եւ բանակի մատակարարման առումով, եւ նաեւ մեր պետական մոտեցման ու առավել եւս մեր դիվանագիտության տեսակետից, որտեղ մեր դիվանագիտությունը վերջնականապես ցույց տվեց իր այսպես ասեմ կաղ լինելու փաստը։ Ինչու, որովհետեւ տասնամյակներ շարունակ դիվանագիտական աշխատանքի են նշանակվում մարդիկ, որոնք բացարձակապես դիվանագիտության հետ ոչ մի աղերս չունեն։ Ավելին ասեմ, մեր ռազմավարական գործընկերոջ երկրում Մոսկվայում 1991-ից մինչև 2018 թվականը, 17 թվականը մենք ունեցել ենք 8 դեսպաններ, որոնք ոչ մի դիվանագիտական կրթություն չեն ունեցել, որոնք նույնիսկ ատաշեն եւ դեպեշեն իրարից չեն տարբերում, որպես դիվանագիտական տերմիններ։ Էլ չեմ խոսում Բելարուսում, Լեհաստանում, Ուկրաինայում, Իրանում, նաև Իսրայելում դեսպաններ են նշանակում, որոնք ոչ մի աղերս չունեն դիվանագիտական աշխատանքի հետ։ Ավելին, նախարարին աշխատում էին վատ աշխատանքի համար, վարչապետին ազատում էին վատ աշխատանքի համար, նշանակում էին Միացյալ Նահանգներ դեսպան։ Նույնը նաև Ուկրաինայի մարզպետին աշխատում էին ազատում էին վատ աշխատանքի համար, նշանակում էին Լեհաստան դեսպան։ Բա ինչ եք ուզում։ Եթե մենք ունեինք հազարավոր զոհեր, հազարավոր անմեղ երիտասարդներ իրենց կյանքը նվիրել են մեր հողի ազատագրմանը, բա ինչ եք կարծում։ Մի հայտնի ճշմարտություն կա, լռում են թնդանոթները, խոսում են դիվանագետները։ Մեր դիվանագետները պիտի շարունակեին, պիտի ճիշտ տանեին մեր պահանջները, ոչ թե որպես օկուպանտի, որպես զավթիչի, այլ որպես իրենց հողին ամուր կանգնած բնակիչների։ Պարոն Սաֆարյան, մեզ լսողները հիմա կհարցնեն, եթե դուք տեսել եք այդ թերությունները, ապա ուր էիք այն ժամանակ, ինչու հենց 2016 թվականից չսկսեցիք պայքարել այդ թերությունները վերացնելու, դասեր քաղելու։ Եվ միայն 2020 թվականին փաստորեն ստեղծեցիք այդ հիմնադրամը, ձեր հիմնադրամը, որով փորձում եք արդեն իրականություն դարձնել ինչ որ ծրագրեր, մենք անդրադառնանք դրան։ Այսինքն ինչու 2016 թվականի քարորիայից հետո ձեզ մոտ առաջացավ այդ խոսելու, բարձրաձայնելու գաղափարը, ինչն էր խնդիրը։ Չունեիք համախոհներ, թե թույլ չէին տալիս, ինչն էր պատճառը։ Նախ 2010 թվականին Իգոր Մուրադյանի հետ փորձեցինք մի կազմակերպություն ստեղծել, 2010-11 թվականին փորձեցինք մի կազմակերպություն ստեղծել եւ մեր նպատակը դնելով շեշտը դնելով նրա վրա, որ Արցախյան շարժումը իր բովանդակությունը փոխել է։ Տեղ է ունեցել նենգափոխում։ Բացի դրանից մենք փորձեցինք նաեւ դրա մեջ ներգրավել նաեւ զինվորականների, փորձեցինք նաեւ ներգրավել Սփյուռքի ուժերի։
Ցավոք սրտի դա մեզ չհաջողվեց։ Ինչու՞։ Նախ ես ունեցա անձնական խնդիրներ, այնուհետև մի քանի տարի անց Իգորը հիվանդացավ եւ գիտեք, բայց ես պիտի ասեմ ձեզ մի բան պիտի հաստատ ասեմ, որ իմանաք 1988 թվականին Արցախյան շարժումը երբ որ սկսվել է, Արցախյան շարժման սկզբից մինչև 88 թվականի մայիսը Ղարաբաղ կոմիտեն առաջ է քաշել մի քանի սկզբունքներ Արցախը մայր Հայաստանի միավորելու խնդիրը, անվտանգության գոտիների Արցախի շուրջը ստեղծման խնդիրը, Հայաստանի հետ տնտեսական մակարդակների համահարթեցման, որ կոչում են նիվելիրովանի, այդ խնդիրը եւ Արցախի բանակի ստեղծման ու հզորացման խնդիրը, որ առ այսօր դա մնում է որպես Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության ղեկավարության գերակա նպատակների ռազմավարության գերակա ուղղություններից մեկը առ այսօր ոչ մի քաղաքական գործիչ, ոչ մի երկրի նախագահ թե Հայաստանում եւ թե Արցախում այս սկզբունքներից այն կողմ Արցախի անվտանգության եւ Արցախի խնդրի խաղաղ կարգավորման ճանապարհին չի կարողացել սրան ավելացնել գետ մեկ նախադասություն։ Ինչու՞ սկսեցինք 18 թվականին, այո, որտեղ բոլորս գիտենք, որ ինչ էր կատարում մեր երկրում մինչև 2018 թվականը գոյություններ ինչպես Այսինքն ենթարկվել եք ինչ-որ ճնշումների, ինչ-որ իսկ ինչու պիտի, այո, նաև խանգարել են, նաև տնտեսական առումով են խանգարել։ Դե գիտեք, այդպես ես քանի որ այսօր մենք ուզում ենք ավելի շատ անդրադառնանք հոգևոր մշակութային, նյութական մշակութային խնդիրներին Արցախյան շարժմանը եւ առավել եւս այն խնդիրներին, որ ինչու է մեր ժողովրդի զգոնությունը այսպես միանգամից իջել, կարծում եմ ժամանակը կգա եւ դրա մասին ավելի բարձրաձայն հատուկ հաղորդմամբ ես ասելու մենք բարձրաձայնելու ենք սրա մասին։ Պարզապես այս ուղումը մենք մեջ Դուք շատ ճիշտ եք, ես պիտի շարունակեմ, որովհետեւ ոմանք երկրի ղեկավարները Արցախյան շարժումը եւ Արցախյան ազատագրական պայքարը սեփականաշնորհեցին եւ ընդཐུպ հայտարարեցին, որ գիտեք ինչ կա, Բակարովը աղդամը մերն է, դե հիմա աղդամը տվել են, գնացեք հանգստացեք, ընդամենը այդքան բան։ Եվ պարոն Սաֆարյան, հիմա արդեն անցնենք Պաշտպան հայրենյաց։ Ինչու Պաշտպան հայրենյաց այս անվանումն եք ընտրել ազգային մշակութային հիմնադրամ։ Ստեղծվել է 2020 թվականին, ովքեր են հիմնադիրները, անդամները, անվանումը ինչի հետ է կապված եւ արդյոք Պաշտպան հայրենյաց դա վերաբերվում է միայն Հայաստանին, թե Արցախն էլ է ներգրաված։ 2020 թվականի հունիս ամսին մենք ստեղծեցին Պաշտպան հայրենյաց ազգային մշակութային հիմնադրամը, հիմնադրամի տնօրենը իմ ընկերն է, դասախոս Պոլիտեխնիկական ինստիտուտի Մուրադյան Տիգրան, հիմնադրամում ընդգրկված են հոգաբարձուների խորհրդում Պետական համալսարանի եւ Հայաստանի բուհերի անվանի գիտնականներ, դոկտոր պրոֆեսորներ, հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահը ես եմ, առայժմ չեմ ուզում անդամների մասին շատ բան ասել, ժամանակը կգա եւ դա կասեմ, հիմնադրամը ունի այսօրվա վիճակով առնվազն 500 անդամներ, բայց հիմնադրամը ունի մի քանի հազար համակիրներ եւ համախոհներ։ Հիմնադրամը հետամուտ է լինելու զուտ մշակութային հոգևոր արժեքների պահպանման նպատակ քաղաքական դաշտում մենք կոնսուլտացիաներ ենք անում այն քաղաքական ուժի հետ, դրա ժամանակը կգա եւ կհայտարարենք մենք, որը հիմնադրամը եւ իր խորհուրդը կգտնի նպատակահարմար եւ ճիշտ։ Եվ մենք մեր վճռական խոսքն ենք ասելու, եթե կլինի արտահերթ ընտրություններ կամ եթե կլինի քաղաքական զարգացումներ Հայաստանում եւ Արցախում ներքաղաքական զարգացումների ժամանակ մենք ասելու ենք մեր վճռական խոսքը։ Մենք մեր քաղաքացիական նկարագիրը երբեք չենք վաճառելու։ Մենք մեր հուժկու խոսքը ասելու ենք մեր ժողովրդին եւ դա ասելու ենք անդավաճան, եւ դա ասելու ենք առանց կրավորական կեցվածքի, եւ դա ասելու ենք շատ բարձր ամբիոններից։ Հիմնադրամը իր արժեվ նպատակ է դրել զբաղվել Հայաստանի, նկատի ունեմ Արցախի կամ հայ ժողովրդի ազգային մշակութային խնդիրների լուսաբանմամբ, հայոց պատմության խնդիրների ճիշտ մեկնաբանմամբ։ Ընդամենը մի օրինակ բերեմ, այս տարի լրանում է Արցախը Ադրբեջանին բռնակցելու, Նախճեվանը Ադրբեջանի խնամատարության հանձնելու, Մոսկվայի պայմանագրի 1921 թվականի մարտյան տխրահարչակ պայմանագրի
Այսինքն Կարսի պայմանագրի 100-ամյակն է եւ հիմնադրամը անպայման իր խոսքը ասելու է տպագիր մամուլի տեսքով ընդཐུպ թողարկելու ենք պատմագիտական ուսումնասիրություն անցյալ տարի լրացավ Սեուլի պայմանագրի 100-ամյակը եւ կարելի ասել մեր պատմագիտական միտքը ոչ մի բան չարեց ընդհակառակը այդ օրը մի թեթև այսպես Այն ասած դեպքում, երբ որ կային առաջարկներ բոյկոտել այդ պայմանագրի կային եւ ընդհանրապես մի քանի ակադեմիկոսների, այսպես ասած, հերթապահ, որոնք զբաղված են պետական բյուջեից փող մուրալով, հայտարարեցին Սեուլի պայմանագրի մասին, որի પર Սեուլի պայմանագրով մանդատը գտնվում է Ամերիկայի Միացյալ Նահանգների, գտնվում էր Միացյալ Նահանգների նախագահ Վուդրո Վիլսոնի ձեռքին, խավարամտություն, բացարձակ կամ գրագիտություն։ Բոլորս գիտենք, որ դեռևս 1921 թվականի մայիսին Միացյալ Նահանգների օրենսդիր մարմինը մերժել էր Հայաստանի մանդատը Ամերիկային հանձնելու առաջարկը։ Դրանից նոր միայն նոյեմբերին նախագահ Վուդրո Վիլսոնը ստորագրում է միջնորդ որոշում, ստորագրում է վճիռ Հայաստանի սահմանների հստակեցման եւ հայկական պետություն ստեղծելու վերաբերյալ։ Այսինքն մարդիկ այսօր նույնիսկ խոսում են այն մասին, որ Կարսի եւ Մոսկվայի պայմանագրերը այս տարի լրանում է դրանց ժամկետը, իբր ունի 100 տարվա ժամանակ կամ կոպիտ ասած կյանք։ Դուք պատկերացնում եք ինչ է նշանակում։ Ահա սա է, որ ազգային մշակութային հիմնադրամը իր արժեվ նպատակ է դրել հայոց պատմության հիմնախնդիրների վերաբերյալ ասելու իր հուժկու խոսքը տպագիր մամուլի տեսքով։ Մենք նաև ծրագրել ենք շուտով հրապարակ անել հայոց պատմության պատկերազարդ 600-օրյակը գիտը հանրամատչելի սկսած ուրեմն հնագույն ժամանակներից մինչև մեր օրերը, բացի դրանից Հայաստանի վերաբերյալ բոլոր պայմանագրերի սկսած 4-րդ դարից Քրիստոսի ծննդից առաջ Գավգամելայի ճակատամարտից մինչև նոյեմբերի 9-10-ի տխրահարչակ փաստաթուղթը եւ ինչու՞ չէ նաեւ 3 հատորով եւ ինչու՞ չէ նաեւ Արցախյան շարժման եւ Արցախի ազգագրական պատմությունը 4 հատորով եւ այդ արդեն մենք սկսել ենք արդեն պատրաստ են դրանց մակետները նախագծերը եւ շուտով անցնելու ենք կոնկրետ գործերի Ինչ լեզվով են լինելու դուք փաստորեն դա պետք է փորձեք նաեւ միջազգային կառույցներում ներկայացնել Մի բան ես բաց տողեց ուզում եմ շարունակեմ Մենք ունեինք մի փայլուն կազմակերպություն հայկական ճարտարապետության ուսումնասիրման կազմակերպությունը, որը ղեկավարում էր Սամվել Կարապետյանը։ Իմ ընկերը եւ նաեւ իր հայրն էր իմ ընկերը եւ նաեւ այդ կազմակերպությունը, որը նախկինում ղեկավարում էր Արմեն Հախնազարյանը, երջանկահիշատակ, մեծ գործ է արել հայկական ճարտարապետության եւ մշակութային նյութական կոթողների ուսումնասիրության ուղղությամբ։ Այժմ մենք ձեռնարկել ենք մի աշխատանք, որը անում է ոչ պակաս մի հրաշալի գիտակ հայ ժողովրդի արցախյան հատվածի հայոց արևելից կողմանց շրջանի, ասել է թե Արցախի հանրապետության ամբողջ պատմական հուշարձանների, բերդերի, ամրոցների, եկեղեցիների, վանքերի, տեղանունների ամբողջ ճշգրտումը, ինչպես ասում են, գույքագրումը, stock taking-ը, սկսած Արաքսի ափից կովսական աշխարհից մինչև Քարվաճար, մինչև Սոտք։ Ավելի քան 15000 պատմական հուշարձանների պատմությունը եւ դա անելու ենք հայերեն, անգլերեն 15000 այդքան ունենք Այո, նվազագույնը այդքան ունենք, եւ նաեւ Նախիջևանի ինքնավար հանրապետության հայկական հուշարձանների պատմության վերաբերյալ հիմա Ադրբեջանի վերահսկողության ներքո նվազագույնը 10000-ը նվազագույնը 10000-ը այո եւ դա մենք անելու ենք քարտեզներով հայերեն ռուսերեն անգլերեն եւ ֆրանսերեն լեզուներով չենք ուշացել ոչ չենք ուշացնելու որովհետեւ մենք նույնիսկ արդեն փորձում ենք մեր արտաքին գործ Ճշնամին ինչ է անում իր ենթակայության տակ այո ես կասեմ փորձելու ենք արտաքին գործերի նախարարության միջոցով եւ քարտուղարության եւ մամլոյցարայության միջալոց մեզ ընթառաջել են արդեն դա ասեմ ձեզ եւ դուք շատ ճիշտ նկատեցիք վերջերս Ալիևը Ադրբեջանի լրատվամիջոցներով եւ միջազգային լրատվամիջոցներով հայտարարեց որ Արցախում 67 67 մահմեդական
մշակույթի հուշարձան է կործանվել, դա սուտ է, իրականության հետ ոչ մի աղերս չունեցող, ավելին ասեմ, ընդամենը 21 է, իսկ Նախիջևանի Հանրապետության մշակույթի ադրբեջանական հուշարձաններն էլ հետը, որոնք կանգուն են, ընդամենը 51 հատ է։ Այս սա է պատմության կեղծարարության դեմ է, որ մենք պիտի պայքարենք եւ Պաշտպան Հայրենյացը իր վճռական խոսքը ասելու է պատմության կեղծարարների դեմ։ Դե ինչքանով մենք չենք ուշանալու, որտեղ մենք ունենք հովանավորներ, մենք մեր վերջին կոպեկների իսպաս ենք դնելու Սլավա Սարգսյանի հետ համատեղ այն աշխատանքին, որ մենք կատարում ենք, միջալոց ես պիտի առիթից օգտվելով իմ խորին երախտագիտությունը հայտնեմ Սլավա Սարգսյանին, որը կատարում է, կարելի ասել, գրեթե մի, ինչպես ասում են, ինստիտուտի, գիտահետազոտական ինստիտուտի չափ աշխատանք, եւ այդ ուղղությամբ մենք շատ աշխատանքներ ենք տանել։ Դե գիտեք ինչ կա, այսօր մենք շատ դեպքերում այնպիսի բաներ ենք այնպիսի անգարագիտություններ ենք ցույց տալիս։ Մենք այսօր խոսում ենք բանակի մասին, մենք այսօր խոսում ենք հաղթանակի մասին, բայց մենք նույնիսկ չգիտենք, որ այսօր Ադրբեջանում եւ Թուրքիայում ապրում են մի քանի տասնյակ ազգություններ, եւ փոխանակ մենք այդ ժողովուրդներին ներքաշենք որպես մեզ դաշնակիցներ, մենք ասում ենք մենք տարածաշրջանի հզոր բանակ, տարածաշրջանը Հայաստան, Վրաստան, Ադրբեջանը չի։ Սա է, որ Պաշտպան Հայրենյացը պիտի հետամուտ լինի։ Տարածաշրջանը սկսվում է սկանդինավյան թերակղզուց եւ ավարտում է Սինայի թերակղզում։ Մարդկանց վեյբենդը անգամ նախագահների չեմ պատկերացնում, որ կարելի է դաշնակից լինել Հունաստանի հետ, կարելի է դաշնակից լինել Եգիպտոսի հետ, արաբական աշխարհի պետությունների հետ, Սաուդյան Արաբիայի հետ։ Մենք մոռացել ենք, որ Եղեռնից մազապուրց մեր ժողովրդին իրենց հայրենիքներում տեղավորել են գրկաբաց կերպով Սիրիան, Լիբանանը, Եգիպտոսը եւ արաբական պետությունները, այո, շատ ճիշտ եք։ Այ ամբողջ խնդիրը սա է, որ մենք պիտի մեր ժողովրդին հասանելի դարձնենք, մեր ժողովրդին ներկայացնենք մեր անելիքը եւ որպեսզի մեր ժողովուրդն էլ իմանա, որ գիտեք ինչ, Թուրքիային կարող ենք մենք այս ճանապարհով, ես ձեզ ամենայն հավանականությամբ ասում եմ եւ վճռականապես պատրաստ եմ իմ ամեն մի խոսքի եւ բառի վրա, որ մենք կարող ենք Թուրքիայի մեկըդմիշտը զրկել մեր ժողովրդի հանդեպ զենքի սպառնալիքով խոսելու իրավունքից։ Անգլերեն այդ բառը կոչում է saber rattling, այսինքն այն, որ սուր է լինում միշտ ճոճված սպառնալիքի սուր, եւ մենք պատրաստ ենք դրա դեմն առնելու։ Պարոն Սաֆարյան, Արցախի երկու հարց։ Դուք ասացիք, որ տպագիր մամուլի միջոցով է կարողանալու այս ամենը բարձրացնել, ինչ լեզվով է լինելու այդ տպագրությունները։ Ես ձեզ ասացի հայերեն, ֆրանսերեն, անգլերեն, ռուսերեն, եւ մենք անելու ենք շնորհանդեսնել հենց այդ երկրների մայրաքաղաքներում։ Դա կլինի Փարիզում, դա կլինի Մոսկվայում, դա կլինի կամ Լոնդոնում, կամ Նյու Յորքում եւ Վաշինգտոնում։ Եվս մեկ հարց էլ պիտի ասեմ, քանի որ ես պիտի ձեզ խնդրեմ այլ հանդիպում եւ այլ հարցազրույց, ես անպայման, բայց ես ուզում եմ ընդամենը մի քանի նախադասություն ասեմ նոյեմբերի 9 եւ 10-ի սև թուղթի մասին։ Մինչև նոյեմբերի 9-ի 10-ի այդ համաձայնագրին անդրադառնալը ես մի հարց եմ ուզում։ Դուք խոսեցիք, որ պատմությունը խեղաթյուրված է եւ պետք է փորձեք այդ պատմությունը։ Հիշեցի, որ Սուսաննա Մկրտչյանը Վիկիպեդիայի մեր կազմակերպիչներից մեկը այս պատերազմի ժամանակ ահազանգեց, որ նույնիսկ համացանցում այդ տեղեկատվությունները կամ թերի է տեղադրված, կամ սխալ է տեղադրված։ Այսինքն բացի տպագիր մամուլից համացանց այսօր մենք գիտենք որքան մարդ է օգտվում, կարդում, ինչ է կանելու այդ էլեկտրոնային տարբերակները։ Ուրեմն ես ձեզ ասեմ, նախ ես ողջունում եմ Սուսաննայի նման հայտարարությունը, որովհետև շատ ճիշտ էր, մենք ոչ միայն դա տպագիր մամուլով ենք անել, դա տպագիր անելու ենք հավերժացնելու համար, որ ովքեր ենք մենք, որպես բնիկ ժողովուրդներ, որն է մեր տարածքը, աստվածաշնչյան այն տարածքը, որի շուրջը ստեղծվել է այս աշխարհը, բայց դա չի նշանակում մենք ավելի ակտիվ ենք լինելու սոցիալական ցանցերում, շատ ակտիվ ենք լինելու եւ մեր հիմնադրամի անդամները, դոկտոր պրոֆեսորներ, առայժմ չեմ ուզում անուններ տալ, անպայման ելույթ են ունենալու, այդ թվում նաեւ քաղաքական գործիչներ, եւ դա չի ուշանալու, շատ արագ կերպով եւ նույնիսկ ես պիտի ասեմ հետեւյալը, եւ դա մենք անելու ենք միջազգային մամուլում, եւ դա անելու ենք CNN-ով, եւ դա անելու ենք BBC-ով, եւ դա անելու ենք Reuters-ով։ Ժամանակին, երբ որ Ադրբեջանում, Նախճեվանում,
Ագուլիսում եւ ուրեմն Գողթնում մի քանի հազար հայկական հուշարձաններ են ավերվել, ես շատ բարձր ձևով այդ հարցը փորձեցի հնչեցնել, սակայն չստացվեց։ Մի անգամ ես Վարդան Օսկանյանին, օրվա արտաքին գործերի նախարարին, որը իմ ընկերն է, որին ես ճանաչում եմ Պոլիտեխնիկական ինստիտուտից, Զեյթունի ուսանողական հանրակացարաններից համատեղ ապրելու տարիներից, ես ասացի, բա ինչու $1000 կամ $2000 չհատկացրեցիք այս հարցը բարձրացնելու CNN-ով կամ միջազգային այլ լրատվամիջոցներով։ Ինքը ինձ պատասխանեց մի, չգիտեմ, աբսուրդ պատասխանով, ասեց գումար չկար։ Ասացի, բայց դուք ամեն տարի ներկայացուցչական ծախսերի համար Տարկածքին գործերի նախարարությունը ծախսում է $400-500,000 համարժեք դրան։ Այնպես որ մենք այդ գումարները հայթայթելու ենք եւ նույնիսկ կարող եմ ձեզ վստահաբար ասել, կան արդեն այդ գումարները եւ դա անելու ենք։ Եվ դա արելու ենք շատ արագ կերպով։ Եվ դա անելու ենք ոչ միայն ձեր կայքի միջոցով, եւ դա անելու ենք այլ կայքերի միջոցով, միջազգային, ռուսական, համաշխարհային։ Ավելին ասեմ, գալով նոյեմբերի 9-ի եւ 10-ի փաստաթղթին մենք պիտի այդ փաստաթղթին վերաբերվենք շատ վերապահումներով, որովհետեւ դա միջազգային առումով իրավական ուժ չունի։ Ռուսաստանը ընդամենը երանախագահող երկրներից մեկն էր։ Ռուսաստանը լիազորված չէ երագահող նախագահների կողմից։ Այդպիսի բան Մինսկի խումբը հայտարարություն չի արել։ Շատ վատ է, որ Ռուսաստանը, լինելով Հայաստանի ռազմավարական դաշնակիցը, անթաքույց հրճվանքով հայտարարում է իր ռազմավարական դաշնակցի պարտությունը մի այնպիսի երկրի, որը հարուստ է նավթի եւ գազի պաշարներով, բայց քանի որ այդ խողովակների, ինչպես ասում են, արտոնությունը լիցենզիան Ռուսաստանն է ստանալու, նա դրա համար գնաց այդ ճանապարհին։ Իմ լավ ընկերներից մեկը Մկրտչյան ազգանունով այս պատերազմը հայտարարել է նշանակված եւ պատվիրված պատերազմ։ Քանի որ սա զուտ մասնագիտական խնդիր է, ես սրա մասին կխոսեմ, բայց ես ուզում եմ դիմել Արցախի ղեկավարությանը, որ Արցախի ղեկավարությունը երբեք այս փաստաթուղթը պիտի չընդունի անվերապահորեն։ Այդտեղ չի ներառված Արցախի կարգավիճակի հստակեցման հարցը, այդտեղ չի ներառված Արցախի օկուպացված լինելու հանգամանքը եւ դա պարտադիր պիտի քննարկման առարկա դառնա եւ Մինսկի խմբի համանախագահող երկրների հատուկ ուրեմն խորհրդակցություններում, հատուկ նիստերում եւ Միացյալ ազգերի կազմակերպության անվտանգության խորհրդի նիստում չի խոսվում մեր ժողովրդի հանդեպ, Արցախի ժողովրդի հանդեպ կատարված էթնիկ զտման մասին, էթնիկ քլինինգի մասին, էթնիկական բնաջնջման մասին եւ նաեւ չի խոսվում բնակչության փախստականների վերադարձի իրենց բնորանը ինչպես Գետաշենի ենթաշրջանում, Խալարի շրջանում, այնպես է Շահումյանի շրջանի ուրեմն ամբողջ տարածքում։ Սա է որ շուտափույթ կերպով ես գտնում եմ որ Արցախի հանրապետության ղեկավարությունը պիտի անսա այս մեր հորդորին, այս խնդրանքին եւ կատարի ճիշտ հայտարարություն։ Նորից եմ կրկնում, ամբողջ աշխարհին մենք պիտի ապացուցենք մեր գործնեությամբ Հայաստանի Հանրապետությունը անպայման պիտի իր վճռական ձայնը բարձրացնի սրա վերաբերյալ։ Եվ գիտեք ինչ է նշանակում, լինելով պատմաբան, ես կարող եմ ստորակետներով, ես կարող եմ վայրկյաններով ներկայացնել, թե 1878 թվականի Սան Ստեֆանոյի կոնֆերանսից եւ Բերլինի կոնգրեսից վեհաժողովից առ այսօր մինչև նոյեմբերի 9-ի կամ 10-ի այս երակողմ համաձայնագիրը Ռուսաստանը ինչ դեր է կատարել մեր ժողովրդի ճակատագրում, ամենևին էլ չնսեմացնելով այն դրական դերը, որ կատարել է Ռուսաստանը կամ խորհրդային կայսրությունը, բայց դրա հետ մեկտեղ ես պիտի ասեմ հետեւյալը. մենք ավելի շատ ունենք մեր ազգի, մեր արյան գնով մատուցած մեր դաշնակիցներին, այդ թվում խորհրդային Ռուսաստանին, նաև Ֆրանսիային, նաև Ամերիկային, իրենց երկրների քաղաքական պատմության մեջ եւ իրենց երկրների դժվարին կացության ժամանակ մեր ժողովրդի մասնակցության հերոսական արարքներ, հերոսական դրվագներ ավելի շատ ունենք։ Գիտեք ինչ կա, մեզ պետք են ղեկավարներ, մեզ պետք չեն ղեկավարներ, որոնք չեղած տեղից իրանք իրենց ներկայացնեն որպես Արցախյան շարժման հիմնադիրներ, որոնք նույնիսկ կրավորական մասնակցություն են ունեցել, հերոսներ, Արցախյան ազատագրական պայքարի կներեք արտահայտությանս զրահապատ
գնացներ, որոնք իրանք են պահել այդ ադրբեջանական ագրեսիան, ոչ, պատմությունը կարող է փոշի նստեցնել մի քանի տասնամյակներ, բայց պատմությունը ջնջել, պատմությունից ճշմարտությունը հանել, դա ոչ ոքի չի հաջողվել ու ոչ մեկի չի հաջողվելու։ Ուզում եմ ասել, որ մենք դեռևս կունենանք այն ղեկավարը, անպայման կունենանք, որը մտահոգ կլինի մեր ժողովրդի հիրավի այս դժվարին, այս աղետալի ժամանակահատվածում, եւ մենք այս համոզված են, որ մենք այս աղետից պատվով դուրս ենք գալու։ Ուզում եմ մի գեղեցիկ նախադասություն ասեմ։ Ֆրանսիայի Հանրապետության երբեմնի պետական հզոր գործիչ գեներալ դե Գոլը, որը համարվում է իրենց քաղաքական, պետական, այսպես ասած, սիմվոլներից մեկը, խորհրդանիշներից մեկը գործիչների, մի առիթով մի փայլուն բան ասել, որ երբ որ ես ուզում եմ իմանալ, թե ինչ է մտածում Ֆրանսիան, ես ինքս ինձ եմ հարցնում հաճախ։ Այսինքն մարդը այնքան է խորասուզված եղել Ֆրանսիային պատած խնդիրների մեջ, որ ինքը հասկացել է, թե ինչ է կատարում։ Եվ ավելին ասեմ, մեզ պետք են ղեկավարներ այսօր, որոնք պետք է մեր ժողովրդին նետված մարտահրավերները, այդ չելենջները, մեր ժողովրդի այս ծանր վիճակը կապված հատկապես ոչ միայն Արցախի խնդրին, նաև այս նոր մարտահրավերները, նաև կապված ինչու՞ չէ նաև այս, ինչպես ասում են, արքայավարակի, թագավարակի հետ, ինչպես նաև մեր տնտեսության զարգացման հետ, գիտեք, եւ ես համոզված եմ, որ մենք ունենալու ենք այդ ղեկավարը, որ մեզ կա շատ հաճախ ինձ հարցնում են, բա ով։ Եթե ոչ այս իրավիճակը տեսնելով ընդդիմություն, ես հիմա կասեմ, այո, այդ 17+ կամ փրկություն։ Գիտեք, փրկությունը ես գիտեմ, որ եթե փրկությունը, ապա պիտի լինի փրկիչ։ Ես փրկիչը գիտեմ միայն Քրիստոսի տեսքով, միայն Քրիստոսի անձով։ Իսկ եթե մենք պիտի մեր ժողովրդի գերակա ռազմավարական շահերը, մեր հայրենիքը ստորադասենք ինչ որ լոջիստիկ խնդիրների, ճանապարհների ապաշրջափակման եւ այլը, դա երբեք չի լինելու։ Մեր ժողովուրդը նախ 2 միլիոն չի, 3 միլիոն է։ Մեր ժողովուրդը 3 միլիոն չի, 4 միլիոն չի։ Մեր ժողովուրդը ավելի քան 11-12 միլիոն է։ Եվ ես համոզված եմ, որ մենք շատ շուտով ունենալու ենք այդ ղեկավարը, հայ ժողովուրդը շատ շուտով ունենալու է այդ պետական քաղաքական կառուցվածքը եւ ունենալու է իր պետական մարմինները, եւ հայ ժողովուրդը միահամուռ գնալու է այդ ճանապարհով եւ մենք հավաքելու ենք ոչ թե 150 միլիոն, ոչ էլ 200 միլիոն, այլ մենք հավաքելու ենք մի քանի միլիարդ եւ մեր բյուջեով եւ մեր հայրենիքից արտերկրում ապրող մեր հայրենիքների, մեր հերոս հայրենիքների, որոնք առ այսօր էլ սատար են կանգնում իրենց նյութական մասանումներով մեր ժողովրդի լուրջ խնդիրների իրագործման ճանապարհին, եւ ես համոզված եմ, որ շուտապույտ կերպով մենք թոթափելու ենք այս ծանր լուծը, մեզ ասած աղետը մենք հաղթահարելու ենք։ Գիտեք ինչ կա, ես ասել եմ մի առիթով եւս պիտի ասեմ։ Մենք սկսած անցյալ տարվա սեպտեմբերից մենք կատարել ենք մի քանի գեղեցիկ ձեռնարկումներ, ապրիլյան պատերազմի զոհերի ընտանիքներին ցույց ենք տվել ֆինանսական օգնություն։ Կազմակերպել ենք Իգոր Մուրադյանի մահվան 2-րդ տարելիցի նշումը Եռաբոլորում։ Կազմակերպել ենք Արմենակ Ուրֆանյանի եւ Ռոբերտ Աբաջյանի ծննդյան հերթական միջոցառումները Եռաբոլորում։ Արմենակ Ուրֆանյանին Արցախի հանրապետության ազգային հերոսի կոչում շնորհելու փաստն ենք նշել բարձր մակարդակով եւ մենք նաեւ շարունակելու ենք այս ուղղությամբ եւ եթե կան ինչ որ խնդիրներ, չէ, ցանկացողների խնդիրը մենք չունենք, որովհետեւ ես ասում եմ մենք այնքան անդամներ ունենք, որ նույնիսկ տասնյակ կուսակցություններ միասին մեր չափ անդամներ չունեն։ Եվ մենք հետամուտ ենք լինելու այս խնդիրների, մենք հետամուտ ենք լինելու հայոց պատմության, հայ ժողովրդի քաղաքական կյանքի ամենածանր խնդիրների լուծմանը սատար կանգնելուն եւ ինչու՞ չի նաեւ ամեն անգամ մենք խոսալու ենք ճշմարտացի խնդիրներից, այլ կերպ լինել չի կարող, որովհետեւ
մենք պիտի մեկը միշտ մեր ժողովրդին առերեսվենք միայն եւ միայն ճշմարտությունը ասելով, միայն եւ միայն արդարության ուրեմն մասին խորհելուց եւ ինչու ենք մենք այսօր այսպես ասում, որտեղ մեր հոգին ցավում է, որտեղ մեր սիրտը վիրավորված է, որտեղ մեր արչեւ մեր ուղեկցում են Ռամիլ Սաֆարովները, բայց եթե մենք ունենանք Շահան Նաթալիներ եւ Սողոմոն Թելերյաններ, մենք երբեք չենք թողնի, որ նրանք նույնիսկ ազատ շունչ քաշեն։ Այս սա է, որ մեզ պատմության մենք պիտի Պաշտպան Հայրենյաց իր արչեւ խնդիր է դրել, որպեսզի մենք պատմությունից քաղենք ճիշտ դասեր, մենք պատմությունից օրինակ քաղենք ապագայում այս սխալները չկրկնելու համար, որովհետև դարձյալ պիտի անդրադառնամ Մոնտեի փայլուն խոսքին, որ եթե մենք կորցնում ենք Արցախը, հուրախություն մեզ պիտի ասեն, որ մենք Արցախը դեռևս չենք կորցրել, բայց եթե մենք կորցնում ենք Արցախը, մենք կորցնում ենք մենք փակում ենք մեր պատմության վերջին էջը։ Իսես կասեմ, ոչ թե մենք փակում ենք մեր պատմության վերջին էջը, այլ ես համոզված ասում եմ, եթե մենք կորցնում ենք Արցախը, մենք փակում ենք մեր պատմությունը, մենք դառնում ենք գնչուների նման ազգ, մենք դառնում ենք թափառական ազգ եւ մենք ուրեմն մեր փառահեղ անցյալը, մեր Աստվածաշնչյան ազգ լինելու առասպելը միանգամից հոդս է ցնդում։ Պարոն Սաֆարյան, մեր հաղորդման ժամանակը մոտեցավ իր ավարտին, կարող ենք մենք շատ հարցերի մասին դեռ խոսել, քննարկել, բայց քանի որ եթերը ունի իր սկիզբը եւ ավարտը, կարծում եմ այսօր այսքանով մենք սահմանափակվենք, խոստանում ենք շարունակել հարցազրույցները, ավելի մանրամասն քննարկել ձեր ծրագրերը, այնպես որ այսօր այսքանով ավարտենք, հետևենք նաև ներքաղաքական եւ արտաքին քաղաքականության մեջ իրականացվող զարգացումներին թե Հայաստանում եւ թե Արցախում, որից եթե հարկ լինի կհանդիպենք եւ այդ հարցերը եւս կքննարկենք։ Ես ինքս շնորհակալություն եմ հայտնում այսօրվա հանդիպման համար, քանի որ ես խոստացել եմ քաղաքական անցուդարձերին անպայման հետևել եւ Պաշտպան Հայրենյացը հետամուտ է լինելու բարձր կերպով արտահայտելու ավելի բարձրացնել, ավելի հնչեղ դարձնելու իր ձայնը, մենք նաև լինելու ենք քաղաքական ուժի հետ, որի հետ մենք ունենք կոնսուլտացիաներ եւ դրա մասին անպայման կասենք, իսկ գալով մնացած խնդիրներին, բանակի, կադրային քաղաքականության, Հայաստանի միջազգային հարաբերությունների եւ մեր ռազմավարական խնդիրներին, ես ինքս պատրաստ եմ առաջիկայում եւս ունենալ ձեր մոտ հարցազրույցներ։ Թույլ տվեք շնորհակալություն հայտնել այսօրվա հանդիպման համար։ Մենք կշարունակենք մեր հարցաշարերը, այնպես որ եւս կլինեն հանդիպումներ ավելի մանրամասն քննարկելու համար այս ամենը։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք եւ հիշեցնեմ, որ մեր տաղավարում հյուրընկալել ենք Պաշտպան Հայրենյաց ազգային մշակութային հիմնադրամի նախագահ, Ղարաբաղ կոմիտեի հիմնադիր անդամ, Արցախյան շարժման հիմնադիրներից պատմաբան Արևմտյան Հայաստանի գիտակ Գագիկ Սաֆարյանին։ Մնացեք խաղաղությամբ։